Orayla kesmen engel. Bitsen sen hanım. Kantar hazır. Kantar hazır. Bitsen sen işte rafı çıkar. Etel hazır. Çıksın adın uzan et. Boş karma hak değil mi? Boş karma. Boş karma. Այսինքն դուք ասում եք, որ մենք պատրաստ ենք լիցենզիա հանել, եթե մեզ համար նորմալ է։ Մենք այդ պայմանները 16 կետով նույնիսկ նամակի տեսքով նախատային ենք ուղարկում։ Այն ինչի որ մենք անգործության մատնվել ենք կամ եկել ենք ստե գայ տեսուշների վրա ինչ որ կռի։ Չէ, մենք եկել ենք, ուզում ենք հասնենք մեր նպատակին։ Տեղեր հատկացնեն մեզ, որտեղ որ տաքսիները լիցենզավորված ձևով կար, մարդը լիցենզիա հանելա, չի կարողանում հասկանում եք 12000 դրամ պլյուս տաքսի ապան սովորական մեքենաների ապայի կրկնակից էլ թանկին ասիկա դուք չեք արի որ վարորդը լիցենզիա է հանում բայց չի կարողանում աշխատել որտեղ տեղ վարորդը լիցենզիան հանում հա այսօր աշխատել ես 20 մետր փեջիմ ես հող 5 մետր այսօր ինչքան ես քշե ասա թո մարդիկ ես ասեմ օրինակ Թումանյան փողոցը Նինոպե Թումանյանի չէ այսօր մի հատ ասեմ ոչ մի տեղ կանգնել տեղ չի այ օպերայի այդ հատվածը Մաշտոցի պողոտային հատուկ նախատեսված կանգար սարկած տեղ է այդ շատ վաղուց կանգար են հիմա տեղ արգելում են կանգնել բայց որպես այդպիսի չթույլատրվող նշանները դրված են բայց այդ մասը ընդհանրապես երթևեկությանը ոչ մի կերպով չի խանգարում կանգարը արգելված է մեզի պետքա այդ կանգարը թույլատրեն որպեսի մենք ոստիկանների հետ ոչ մի խնդիր չունենանք։ Մենք էլ ենք արել օգնե որ մենք բեզի բերում ենք ուղղանա հնապարակ։ Էդի մեր աշխատանքն է։ 4-րդ անգամ անձամբ ես զրույց ենք ունեցել։ Դա ձեր աշխատանքն է, այս էլ մեր աշխատանքն է։ Կանոնների խախտելու հետ կապված ասենք որ պետքա չկանգնեք այդտեղ այնքան ժամանակ մինչև որ ինչքան ժամանակ ինչքան մինչև որ ճանապարհային երթևեկության կանոններով թույլ կտրվի այդ հատվածում։ Հասկանում եմ, բայց տարիները թռնում, հա մենք էլ մեծան դառնանք 90 տարեկան նոր բեզի տեղ հատկացնել։ Ուրեմ 4-րդ անգամա տեսու չեմ մոտենում անձամբ քեզ պանջում ակո փաստաթղթերը դու հրաժարվում ես մինչև վերջ ներկայացնելու ինչպես անցած անգամները այս անգամ եւս փաստաթուղթ չներկայացնելու համար մեքենան տեղափոխվելա ճանապարհային ոստիկանության պահպանող հատուկ տարածք ինչի մասն է խոսքը դեզի պարզաբանեմ ինչի համար ես չեմ տալի վարորդական իրավունքները շատ ժամանակ կա տեսա խցիկ մենք որ մենք կանգնում ենք ալթուրատերերի վայրում տեսա խցիկը արձանա գրում է 5000 դրամ տուգանք Պտուս դրան 4 անգամ։ Գադիսա ավտո տեսու չէ։ Չէ՞, Տուգանային անթուրատերի տեղում եթե կա տեսախցիկ, ճիշտ է։ Ավտո տեսու չէ իրավունք, ճիշտ է Տուգանի։ Իսկ ով ասում որ ավտո տեսու չէ, ճանապարհային ոստիկանը պետք է անտարբեր ասնի։ Տուգանքը ոչ թե դառնում է 1 անգամ, այլ դառնում է նույն Տուգանքից 2-3 անգամ տարբեր ժամանակա հատվածներով։ Ուրեմն դուլ տվեք այս հարցին ես հարցով։ Քանի անգամ է անգամ որ դուք անձամբ դուք մի խախտման համար 2-3 կամ մի քանի անգամ ավել տուգանք ես կարամ հիմա ապացուցեմ ակտերով քանի անգամ է եղել բազմաթիվ անգամ ես կարամ ցույց տամ 3 անգամ 3 անգամ ուղղվել է անգամ նմանատիպ դեպքեր լինի անգամ նմանատիպ դեպք լինի յուրաքանչյուր վարորդ այդ կատարած խախտման համար մուծումա ընդամենը տուգանք 1 անգամ ասենք թե ես էսի մուծում եմ ուրեմն ֆինանսապես Մի անգամ կարելի է մուծել մեսակազանգը։ Բայց ես շարունակ, արդեն սննք կարող է ճանաչվել։ Իսկ այս պահանջը տաքսիստների, որ կանատեղիներ տրամադրվեն, ինչո՞ւ կարող է։ Այդ հարցով ուրեմն մենք չենք զբաղվում Տերյան փողոց։ Խնկոապոր գրադարանի դիմացի մայթը թույլատրվում է տաքսիների կանգար կայանումը գնացեք Տերյան։ Համը որը Տերյան փողոցում հատկացած տաքսու կայանատեղը, դա տաքսու կայանատեղ, դա տաքսու հանգստավ վայր։ Բայց մեր վերադասներ չի ուզում ընթառաջի մեզ, մեր համար այդ տեղերը հարկածնի։ Հիմա մենք ինչ անենք, քարը տանք մեր գլխին։ Չէ, քարը պետք չի տա, ուղղակի։ Բայց ինչ անենք, ձեր հարցի լուծումները գտեք այդ տեղերը, ոչ թե ճանապարհային։